Մարդկանց, մարդիկ հլե հիշում են, որ Քոչարյանը ուզում էր մեղրին հանձներ Ադրբեջանին, Քոչարյանը ուզում էր հանձներ մեղրին Ադրբեջանին, Քոչարյանը ուզում էր հանձներ մեղրին Ադրբեջանին, Քոչարյանը ուզում էր, մի կպետ իրա, Քոչարյանը ուզում էր հանձներ մեղրին Ադրբեջանին, Քոչարյանը ուզում էր հանձներ մեղրին Ադրբեջանին, բարևեք ձեր ղեկավարներին, ասեք ամսի 21-ից հետո, իրանք բերելու են վերադարձնել պետական ջուրժեր, են ամեն ինչը, ինչ որ տարել են, լավ անցնում ձեր համար մեղրի այցը, երբ տեսնում եմ բան եք նկարում, բայց սա եթեր չի ենթալու, որովհետև մարդիկ ձեզ, այո շատ լավ անցնում, մարդիկ ողջունում են, մարդիկ ողջունում են, գրկում են, դատարկել հրապարակը, բայց դուք ինչ եք անում այդտեղ, լքեք, լքեք ես մաս, եկել եք կանգնել եք մարդկանց մեջ, ես ձեզ առաջարկում եմ, ես չեմ որոշում, ես չեմ որոշում, ես ձեզ առաջարկում եմ, լքեք, լքեք, որովհետև դուք, ես ձեզ որպես հայաստանցի եմ ասում, որ դուք ծառայում եք չարքին, այստեղ որ սադրի իրանպատայա փող են տալի որ ինքը սադրի ինչու միջամտեցի դու մարդազրույցի լավ արեցի միջամտեցի դատի տվեք ես ձեզ դատի եմ տվել չէ ձեր սուտ եւ զրպարտիչ խոսքերի համար դուք ստել եք իմ մասին ես ձեզ դատի եմ տվել դատարանում դա ես եմ հետապնդում միջև մեղրի հետևից եկել եք ես ձեր հետևից այո պատուանից նայում եմ մեքենայից ինձ նայում ֆենց աչքով մաչքով արևում եք ինձ ասում եք ես ձեզ հետապնդում եմ հիմա ու եթե հետևիցս հիմա էլ եք գալու նույնիսկ դուք բախտեր ունեք, դուք այլևս ադեկվատ չեք, դուք այլևս ադեկվատ չեք, ես ձեզ հորդորում եմ այսուհետև որևէ լրատվամիջոցի հարցազրույցի չմիջամտել, հորդորեք, ձեզ սուտ չխոսան, դուք ադեկվատ չեք, գուսեսյունիկի տեսարանները ձեր դուրը չեն գա, չեք հետապնդելու, գիտեք դուք շատ անհետաքրքիր կերպար եք, ես շնորհակալ եմ որ ձեր համար անհետաքրքիր եմ, ես շատ հորդորում եմ որ ձեր համար հետաքրքիր եմ, վերադարձնել պետությունից Գերսած, մեծ գումարները, գնացեք, հարգելիս, մի հետապնդեք ինձ, դուք կախվածություն ունեք ինձ դից, լքեք ես տարածքը, հեռու մնացեք ինձ, գնացեք դատարան, գնացեք, ես վախեցած եմ, կներեք հիմա ավելի կարևոր գործ կա քան դուք, Ինչու եք այդ դեպքում միջամտում, ինքներդ եկաք, ինքներդ միջամտեցի։ Կարողացան քաղաքացին։ Գիտեք, դուք կարողացան քաղաքացին ուղորդում։ Կապակա! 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 Հարգելի հեռուստադիտող, նշեմ, որ մենք շարունակում ենք աշխատել Սյունիքի մարզում, ինչպես գիտեք, այսօր Սյունիքի մարզ այցեր կատարել վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար քաղաքացիական պայմանագրի վարչապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանը, նա ավտոերթով էր եկել Սյունիք եւ Սյունիքի ողջ տարածքում ավտոերթի մասնակիցները նրա հետ էին, թե երթի ժամանակ, թե հավաքների ժամանակ, նշեմ, որ պարբերաբար մեր աշխատանքը խոչընդոտելու փորձեր էր արվում, ավելին մեր աշխատանքը խոչընդոտելու փորձ քիչ առաջ նաև կատարեց ազգային ժողովի փոխոսնակ Ալեն Սիմոնյանը, դուք այս ամենը կարող եք տեսնել տեսանյութի մեջ։